이제 방학 때 쓰잖아. 당장 이미 받아 들이자 사람이 또 보자. 됐다. Thank you.
mission, voilà, par Samson, par la Souata et par Abraham. יתה אצל שכה עצות את מקודת פוצן וכדם פה, דן, ורמפה, מתנן גדול, תעציק ירד מגימן כפות איזה מנתן וג'ר אתרן כזמר כפוציאנה, ענבות וכגות מנגל מגות תעז, תעז כזמר מסים ויוצות כבוד שם. אגיל גוץ ריאנה, ירד מנגי, כתנה כאליון פרק דניר שם פוגוץ, אמר כרס מיקוד דרוק, מייק אסטיון, כתנה בומה, שימוציון, որտեղ տեղակայված են եւ մանկավարտեզը գերակնիկի եւ մշակույթի տունը։ Մենք մանկավարտեզին ժամանակին տարածք տրամադրել ենք, սակայն նախարարության կողմից առավել նորմալ իրականացնելու համար տարածք անդրադարձել ենք դրան համար ծեր քննարկման ներկայացում 981 մոտավորապես 981 քառակուսի մետր տարածքից 570 քառակուսի մետր տարածքը մանկապարտեզին տրամադրելու, ինչպես նաև մանկապարտեզին շենքի զբաղեցրած սպասարկման համար նախատեսված հողամասը մանկապարտեզին հատկացնելու պալատից օգտագործման իրավունքով մեկ մինչև 2027 թվականի դեկտեմբերի 31 օգտագործման ժամանակով պայմանագրի դեպքում վերաբերյալ հարցեր։ Հարցի դեպքում քննարկության օգեր են կողմ դեն ծրանպա նորակառուցման գերության Հայաստան Հանրապետության գեղարվիկի մանկուկավար ամենքի վարճական սահմաններում գտնվող պետական սեփականության հանդիսացող հարուկավայրը մրցութային կարգով արտակալության սահմանների մասին և կարգական բարձրաճող սահմանների մասին պետությող ոսության։ Հադրիբար Մարսյան, Հավաքարվարդի անդամներ, հարաճարդին համաձայնություն տա, թե գավառ ամենքի վարճական սահմաններում գտնվող պետական սեփականություն հանդիսացող երկրորդ կարգի 51 տարի մատրիսով արտավայրը մինչև 10 տարի օգտագործման ժամկետով վարձակալության տրամադրելուն, վարձակալության տրամադրելով հողամասի 1 հեկտարի համար տարեկան վարձավճար սահմանները 4500 դրամ և երրորդ կետով ծրագրի գերակշռումի մասնակից տան դրական եզրակացություն։ Հարցեր։ Քրեական օգեր են գրում դեմ ծերունդա Հայաստանի Հանրապետության գեղարվեստական մարզի գավառ ամայնքի վարչական սահմաններում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող օգտագործման սահմանափակումներ ունեցող գյուղատնտեսական նշանակության հողատեսքերը մրցութային կարգով վարձակալության օգտագործման դրամադրելու և տարեկան վարձակալության սահմանափակումների մասին ձեռք ունեցող Հավաճարկին համազանություն տալ արդեն գավառ ամենքի վարճական սահմաններում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող և նշանակության օղերը կոստյուտային կարգով արտադրության տրամադրելուն ախիշ ներկայացնում այստեղ ներկայացված են բնակավայրերը, մարտերեսները, կադաստրային տասկագրերը և մեկնարկային կետով։ Եթե արդեն չկա ուղղանկություն օգեր են գող, դեմ ծերընկած ուղղանկություն ուղղության, գրքարտի գծով արդյունություններ սահմանների մասին, երկուսով ուղղության ուղղության։ Դրամական աջակցություն տրամադրելու մասին 11 հեկտարը ձեզ քսով Խաչատրյան։ Հարգարժան
Հարցը դրմեք հրեական ու կերենքով, դեն, ծերանպա, ծերանպավություն, ծերանական ասարկերում դրամատերում ասին, դեկ պատճացրան։ Բուլղարիայի Հանրապետության պարտակավարքում օգոստոսի 18-25-ը կայանալու է միջազգային բարի փառատոն, որին մասնակցելու է Կարավի արվեստի դպրոցի ակբարային համայնքի պարուսպետ Հովհաննես Հաստասյանը իր ստանի հետ։ Իրավիճքը կա։ Ներկայացուցիչ ովքեր են գոհ, դեմ, ծերանպա, դրամատական աջակցություն դրամատերի մասին, Ձեկուցով Խաչատրյան։ Արևմտյան Միացյալ Նահանգների Աբու Դաբի քաղաքում օգոստոսի 1-ից 26-ը կա ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության պատանիների հավաքականի մարտիկ Մայիս Աբաքյանը մասնակցելու է աշխարհի պատանիների խաղը մենամարտի առաջնությանը։ Այսինքն գրեփլինգի հավաքականի հետ ինքը մասնակցելու է ակցիաներին։ Ներկայացնենք, եթե ցանկություն եք նայեք, ինքը հաղթել է հարցը դրմեք հրեական ու կերենքով, դեմ, ծերանպան, հրակալություն, վերադառնանք 9-րդ դասի, քույքարկի գծով ակտիվություններ ստանալու մասին, Ձեկուցով Քոչյան։ մեկը մուտելա, մեկը չի մուտել, որպեսի բոլորը համար։
ծառայել, քանի որ դրանք արդեն ուտել են։ Եթե համայնքի բյուջեով այն նպատակի համար նախատեսված միջոցից արժե։ Ոքեր հարցեր կան։ Եթե հարցեր չկան, ոքեր հարցեր դիտում։ Ինչի՞ դժվար։ Սկիպե պատերազմի մասին նա չէ։ Այսի պատերազմի մասնակից դիննա, եսի դուժեր չէ։ Եսի մարդ ու նարատ հողա եմ դուժել են մի։ Ուարկի հեն որենքով նախասեցված ես, որ հետ ժամանակ իտեք հետ տրանսպորտային միջոցներ, որ իրանց մեխանիկոր են չիչում է։ Բայդ կանի որ հետ մահացալի հետո են ձեղ բիր է, էլի համայքապետանը գնումային խայլի դիմել են, որ դողված են տանիչկա նորես ինչ է։ Սիտի որենքով սանցվականը ինքը ավտոմատ զիջվում է։ Դրանից հետո ավարտանի որոշումը կայացնում, ասենք ժամանակի դրանում զիջ, այդ հավասարության ծախսումը ուղղակի մի մեր մասնություն են, որ իսկ հավասարություն են, մի մեկը դուրս հավասարություն են, մեր հանձիշտին երկրից են ուզի, հետոս փոնը գողով մուտե հետ եք վիրատարություն։ Համայնքային սեփականություն հանդիսացող պրոգրամասը աշխատային կարգով օտարելու մասին Դեկտոր Մազմանյան։ Շնորհակալություն, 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 շնոր
Կավա ռամանտիկ գանձարանը նախավայրի խորքային օրը ամացի փոխադրման համար մասնակցել է ծովահասիսան։ Անդրադառնալով մարտիրոսան, անդրադառնալով ձեր ասացմանը ներկայացնում Կավա ռամանտիկ գանձարանը նախավայրի խորքային օրը դերակատարում է ճարտարապետ ծովային ընկերության համալուծ ասելու հարցը։ Ներկայացնել որ խորքային օրը հարցը անկախ դրանից մինչև ժողովի աշխատ եւ դրամատուրգի հարցը ճանաչող գործողների դերսա շահգործման եւ քննիչների սպասարկման։ Հարցեր։ Ներկայացնել չկա գրավիտացիոն օկերենկով։ Դե դերսա գրավիտացիոն։ Ցիսը գրավիտացիոն վերջինը ավանդյան վճարների փակի հավաքագրման գործառույթը գավառ ամենի կոմունալ եւ բարեկարգում համայնքային հիմնարկին վերաբերյալ մասին ծեղիցով Gracias.